Ընտրողների 55.3%-ը միանշանակ մասնակցելու է Երևանի ավականու սպասվող ընտրություններին, 19.3%-ը միանշանակ չի մասնակցելու։ Կելապն ամփոփում է առաջիկա ընտրությունների վերաբերյալ սեպտեմբերի 5-ից 6-ն ընկած ժամանակահատվածում գրանցված հարցման արդյունքները։ Հարցումներն իրականացվել են հեռախոսազանգերի միջոցով, հարցմանը մասնակցել է 800 քաղաքացի։ Հարցին՝ մասնակցելու եք արդյոք սեպտեմբերի 17-ին կայանալիք Երևանի ավականու ընտրություններին, երևանցիների պատասխանը ներկայացրել ացնում է Gelap International Association-ի Հայաստանում լիիրավ անդամ MPG ընկերության տնորեն Արամ Նավասարդյանը։ Մենք հարցը անցած անգամ տվել ենք ինչ փոքր ուրիշ ձև, այո, ոչով, հա, շատ կտրուկ էր եւ ստացվել էր, որ մոտ 70%-ը ասել էին, որ մասնակցելու են, այս անգամ փորձեցինք տարանջատել եւ 55.3%-ը ասել էր, որ միանշանակ այո մասնակցելու են, ավելի շուտ այո նշել է 14.5%, ավելի շուտ ոչ նշել է 7.8%-ը եւ միանշանակ ոչ նշել է 19.3%-ը, դժվարացել է այս հարցին պատասխանել 3.3%-ը։ Ես իմ փորձառությունից հստակ ասում եմ, որ դժվարացել եմ պատասխանել, միանշանակ չեն գնալու։ Եվ ի հավելումը նաեւ փորձից ելնելով, ես մարդիկ, ովքեր ասում են ավելի շուտ այո, եւս սովորաբար գտնում են իրենց համար ավելի կարևոր եւ որոշական խնդիրներ այդ ընտրության օրը։ Իսկ որ կուսակցությանը կամ դաշինքին եք պատրաստվում քվեարկել Երևանի ավականու առաջիկա ընտրություններում, հարցվածներն այսպես են պատասխանել։ Քաղաքացական պայմանագիր կուսակցություն Տիգրան Ավինյան 16.3% նշել, ազգային առաջընթաց կուսակցություն Հայկ Մարության 11.8% նշել, Մայր Հայաստան կուսակցությունների դաշինք Անդրանիկ Թևանյան 5.1% նշել, Ապրելու երկիր կուսակցություն Մանե Թանդիլյան 3.8% նշել, Հանրային ձայն կուսակցություն Արտակ Գալստյան 3.6% նշել, Հանրապետություն կուսակցություն Արտակ Զեյնալյան 3.4% նշել, Լուսավոր Հայաստան կուսակցություն Դավիթ Խաժակյան 3.3% նշել, Հաղթանակ կուսակցություն Վիկտոր Մնացականյան 2.7% նշել, Արդար Հայաստան կուսակցություն Նորիկ Նորիկյան 1.9% նշե, Ուժը Հայրենյաց կուսակցություն Նելի Հարությունյան 1.5% նշե, Հանուն սոցիալական արդարության կուսակցություն Արմավ Ուգասյան 1% նշե, Հայաստանի եվրոպական կուսակցություն Տիգրան Խզմալյան 0.9% նշե, Ժողովրդավարական համախմբում կուսակցություն Սուրեն Պետրոսյան 0.9% նշե եւ Միացյալ Հայաստան կուսակցություն Երևան Թարվերձյան 0.9% նշել։ Արամ Նավասարդյանի խոսքով սրանք կես քարոզարշավի արդյունքներն են, երկրորդ մասն ավելի ակտիվ է լինելու։ Նախընտրական քարոզարշավի այս ընթացքը համեմատելով նախորդ ընտրությունների հետ Նավասարդյանը նկատեց, հատկապես բակային հանդիպումների ֆորմատը թույլ է այս նախընտրական շրջանում։ Գելափը սեպտեմբերի 14-ից 15-ին ևս 1 հարցում կիրականացնի։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։